Ախալքալաք քաղաքում ազատության 87 հասցեում է գտնվում քաղաքի լավագույն առեւտրի կենտրոններից մեկը՝ Նանե մոլը։ Ամանորին ընթերաչ խանութ սրահում գործում են մի շարք սեղջեր եւ անակնկալներ։ Իսկ այժմ ուշադրություն։ Ի ուրախություն բոլորին առեւտրի կենտրոնում արդեն կարող եք գտնել բարձրակարգ կոշիկներ տղամարդկանց համար, որը ձեռք է բերվել անմիջապես արտադրողից։ Կոշիկների լայն տեսականի, տարբեր ոճերի եւ նախասիրությունների տղամարդկանց համար այսուհետ մեր քաղաքում հասանելի է բոլորին մատչելի գնով։ Այստեղ յուրաքանչյուր կմահաջ այցելու կարող է գտնել իր համար իդեալական կոշիկ։ Այցելեք եւ կհամոզվեք։ Սրահում առկա են նաև կոշիկների համար նախատեսված մաքրող, մշակող և զանազան այլ միջոցներ։ Նշենք, որ այցելելով Նանե մոլ առևտրի կենտրոն, դուք կարող եք կատարել մատչելի գնումներ ձեզ և ձեր սիրելիների համար։ Այստեղ յուրաքանչյուր տաղավարում սրտաբաց սպասում են ձեզ, առաջարկելով տղամարդկանց կանանց և մանկական հագուստի լավագույն տեսականին։ Ամանորին ընթերաջ առևտրի կենտրոնում կարող եք գնել նաև զանազան հուշանվերներ և տոնական պարագաներ։ Մանրամասների համար այցելեք քաղաք Ախալքալաք ազատության 87։